Արցախի հանրային ռադիոյի եթերում այսօր լրատվականն է, ստուդիայում Անի Մանգասարյանը, բարև ձեզ, նախորդան օրությունների մասին համառոտ։ Տեղի ունեցել հայկական երկու հանրապետությունների ազգային ժողովների պետաիրավական հարցերի մշտական հանձնաժողովների համատեղ նիստը։ Արցախի եւ Հայաստանի խորհրդարանների պետաիրավական հարցերի մշտական հանձնաժողովների նախագահներն ամփոփել են համատեղ նիստի արդյունքները։ Աշոտ Ղուլյան ազգային տոնի արդիվ շնորհավորել է Ֆրանսիա Արցախ բարեկամության շրջանակի ղեկավար Գի Տեսիեին։ Պետնախարարն այցելել է Մարտունու շրջան, ցանոթացել մի շարք ծրագրերի իրականացման ընթացքին։ Սոնասար համայնքում բացվել է գիտունիկ մանկապարտեզը։ Արտակարգ իրավիճակների պետական ծառայության անցաչափաթվա օպերատիվ ամփոփագիրը։ Այժմ ICMU-ի իրադարձությունների մասին մանրամասն։ Չնայած նստաշրջանն ավարտվել է, սակայն Արցախի ազգային ժողովում չեն շտապում Արցակուրտ մեկնել։ Ավելին, գալիք տարվա համապետական ընտրություններին ընդառաջ ընտրական օրենսգրքի նախագծի շուրջ խորհրդարանում աշխույժ քննարկումներ են մեկնարկել։ Վան Նովիկովի անդրադարձը։ Առարկայական կլինի վերհիշել, որ առաջին ընթերցման ընտրական օրենսգրքի նախագիծը կից փաթեթով ազգային ժողովում շրջանառության մեջ էր դրվել 9-րդ նստաշրջանի եզրափակիչ նիստում 25 կողմ 1 դեմ և 3 ձեռնպա ձայների հարաբերակցությամբ։ Այնուհետև խորհրդարանում տարբեր ձևաչափերով մեկնարկեցին իրավաքաղաքական կարևորագույն նշանակությամբ այս օրինագծի շուրջ քննարկումները։ Մասնավորապես օրերս նախագիծը քննարկման առարկա էր արտախորհրդարանական 10 ուժերի ներկայացուցիչների եւ խորհրդարանականների մասնակցությամբ ազգային ժողովում կայացած հանդիպմանը։ 3 ազգային ժողովում ընտրական օրենսգրքի նախագծի շուրջ հերթական ուշագրավ քննարկումն է կայացել։ Հայկական զույգ պետությունների ազգային ժողովների պետական իրավական հարցերի մշտական հանձնաժողովը ժողովների համատեղ նիստում, որը վարել են հանձնաժողովների նախագահներ Հովիկ Ջիվանյանը եւ Վլադիմիր Վարդանյանը։ Համատեղ նիստի բացման խոսքում Հովիկ Ջիվանյանը կարևորել է հանրապետության համար նշանակալից իրավաքաղաքական փաստաթղթի ընտրական օրենսգրքի շուրջ տարբեր ձևաչափերով քննարկումների անհրաժեշտությունը։ Հաշվի առնելով ընտրական օրենսգրքի կարևորությունը մեր քաղաքական կյանքում, հաշվի առնելով, որ այն հիմնական իրավաքաղաքական փաստաթղթն է մեր երկրի համար, նպատակարմար են գտել կազմակերպել համատեղ նիստ, որի օրակարգում ըստ էության մեկ հարց է՝ ընտրական օրենսգրքի քննարկում։ Իր հերթին ընտրական օրենսգրքի շուրջ արդյունավետ քննարկումների պատրաստակամություն հայտնելով Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի պետական իրավական հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ Վլադիմիր Վարդանյանը կարևորել է հայկական երկու հանրապետությունների խորհրդարանների միջև գործնական կապերի նշանակությունը։ Շապազանց մեծ ուշադրություն է բարևորություն են տալիս Հայաստանի Հանրապետության ազգային ժողովում Հայաստան-Արցախ կապերին առհասարակ, Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի եւ Արցախի Հանրապետության ազգային ժողովի միջև արկա կապերին հանրապես եւ հատկապես ընտրական օրենսգիրքը երկրի այն կարևորագույն փաստաթղթերից մեկն է, որը կանխորոշում է երկրի ժողովրդավարական զարգացումը։ Ընտրական օրենսգիրքը ցույց է տալիս ժողովրդին իրականացնել իր ինքնիշխանությունը եւ ընտրական օրենսգիրքը ցույց է տալիս ձևավորել այնպիսի իշխանություն, որը արտացոլում է ժողովրդի նվիրական ինձեր։ Ազգային ժողովի նախագահ Աշոտ Ղուլյանը, ողջունելով հանձնաժողովների համատեղ նիստը, ընդգծել է խորհրդարանների միջև օրենսդրական փորձի փոխանակման շրջանակներում ձևավորված արդյունավետ համագործակցությունը։ Իր խոսքում Աշոտ Ղուլյանը հատկանշել է, որ սա հանձնաժողովային առաջին համատեղ նիստն էր Հայաստանի Հանրապետության 7-րդ գումարման նոր խորհրդարանի հետ։ Մշտական հանձնաժողովների համատեղ նիստում տարբեր օրենքների նախագծերի քննարկման գործնականում դրսևորում է երկու խորհրդարանների համագործակցությունը, որը փոխադարձաբար օգտակար է օրենսդրական փորձի փոխանակման տեսանկյունից։ Ընտրական օրենսգրքի որակից և նրա ժողովրդավարական հիմքերից է կախված լինելու ապագա համապետական, ինչպես նաև դրական ինքնակառավարման մարմինների ընտրությունները Արցախում, և կարծում եմ այս կարևորության գիտակցումն է, որ այս ժամանակահատվածում մեր երկու խորհրդարաններում շատ ծանրաբեռնված աշխատանք էր ընթանում։ Այնուհետև հանձնաժողովների համատեղ նիստը ընթացել է հարց ու պատասխանի ձևաչափով, որի շրջանակներում Արարատ Դանելյանը պարզաբանումներ է ներկայացրել պատգամավորների հարցերի և առաջարկությունների վերաբերյալ։ Նշենք, որ հայկական երկու հանրապետությունների խորհրդարանների պետական իրավական հարցերի մշտական հանձնաժողովների համատեղ նիստի արդյունքները ամփոփվել են հանձնաժողովների նախագահներ Հովիկ Ջիվանյանի և Վլադիմիր Վարդանյանի լրագրողների հետ կայացած ճեպազրույցի ընթացքում։ Թեման շարունակում է Յուլիա Վանյանը։
Ընտրական օրենսգրքի փոփոխությունների վրա համատեղ ուժերով աշխատելու գաղափարը կարևորվեց երկուստեք ազգային ժողովի պետաերավական արցերի մշտական հանձնաժողովի նախագահ Հովիկ Ջիվանյանի գնահատմամբ։ Այսօրվա մեր քննարկումները շատ օգտակար են եղել ու դեռ հնչած մտահոգությունները, հնչած հարցադրումները նաև քննարկման նյութ կդառնան եւ անպայման չեն կարող ընդդել 100% հանձնաժողովի բոլոր հարցադրումները կընդգրկվեն վերջնական տարբերակում, բայց կարծում եմ այս մասը նաև հաշվի կառնի եղանակի կողմից եւ արդյունքում մենք ունենանք ինչպես պարոն Արտանյան ասաց, եթե ոչ կատարյալ նրան շատ մոտ ընտրական օրենսգիրք։ Ընտրական օրենսգրքի ընդունումը կարող է լինել այն կարևորագույն գրավականներից մեկը, որը ճանապարհ կհարթի Արցախում ժողովրդավարության ելավելի արմատավորման համար, ասաց Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի պետաիրավական հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ Վլադիմիր Վարդանյանը։ Ընտրական օրենսդրության կատարյալ լինելը նաև հնարավորություն է տալիս կազմակերպել արդյունավետ եւ ժողովրդի վստահությունը վայելող ընտրություններ, բայց միաժամանակ պետք է նշեմ, որ կա մի կարևոր հանգամանք եւ Հայաստանյան փորձառությունը վկայում է նրա մասին, որ չափազանց կարևոր է ոչ միայն կատարյալ ընտրական օրենսգիրք ունենալ, այլ նաև ընտրական գործընթացները այնպիսի եղանակով կազմակերպելը, որպեսզի հասարակության վստահությունը ընտրությունների նկատմամբ լինի հնարավորինս բարձր։ Այդ պատճառով էլ համատեղ բաց և փակ նիստերի ընթացքում քննարկվել են ընտրական օրենսգրքի թե հայեցակարգային և թե տեխնիկական հիմնահարցերին վերաբերող խնդիրներ։ Մասնավորապես անդրադարձանք նաև այն կարևորագույն հարցերին, որ ընտրական օրենսգրքի փոփոխությունը միակ գրավականը չի նորմալ ընտրություններ կազմակերպելու առումով, անհրաժեշտ նաև անդրադառնալ այլ իրավական ակտերին, որոնք կարող են եւս իրենց նպաստը վերել ընտրական գործընթացի կազմակերպման եւ վարահաջող անցկացման համար։ Անդրադարձանք նաև մեր հետագա անելիքներին, մասնավորապես նախատեսում ենք մեր հանդիպումները անցկացնել պարբերականության սկզբունքով։ Բարձր գնահատելով միջխորհրդարանական համագործակցության այս ձևաչափը, Վլադիմիր Վարդանյանը նշեց. Քննարկումը չի ավարտվում նիստով, մենք նախատեսում ենք նաև շատ արագ արձագանքենք եւ մեր մոտեցումները ներկայացնենք Արցախի Հանրապետության ազգային ժողովին։ Անդրական օրենսգրքի առաջին երկրորդ ընթերցման անկայ ժամանակահատվածում առաջարկների հստակեցման հետ կապված քաղվելիցի որովից եղանակով չենք փորձելու միջամտենք Արցախի Հանրապետության ներքին գործերի մեջ, պարզապես կփորձենք մեր փորձագիտական կարծիքը ներկայացնել Պետերական հարցերի հանձնաժողովին եւ մինչեւ երկրորդ ընթերցումը իմ կարծիքով մենք կշտկենք այն բոլոր թերությունները, այն բոլոր բաստողները, որոնք առկա են ընտրական օրենսգրքում։ Քննարկումների հաջորդ փուլը տեղի կունենա Երևանում, ուշ աշնանը նշեց Վլադիմիր Վարդանյանը, Յուլիա Վանյան այսօր։ Սամվել Բաբայանի նախաձեռնությունը հասնելու սահմանադրական փոփոխությունների խնդրահարույց է իրավական, քաղաքական եւ բարոյական տեսանկյուններից։ Այս մասին ասել է Հայաստանի ազգային ժողովի պետաիրավական հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ Վլադիմիր Վարդանյանը ղեկավարի ժամանակ պատասխանելով լրագրողների հարցերին։ Յուլիա Վանյանի անդրադարձը։ Որքանով է իրավաչափ Հայաստանի Հանրապետության քաղաքացու նախաձեռնությունը սահմանադրական փոփոխությունների ճանապարհով Արցախի Հանրապետության նախագահի պաշտոնի համար պայքարին մասնակցելու իրավունքի ձեռքբերման գործընթացը։ Իրականում այդ գործընթացը լուրջ խնդիրներ է պարունակում, ասաց Վլադիմիր Վարդանյանը։ Իրավիճակը նագնահատեց զուտ որպես իրավաբան, նշելով, որ խնդիրը պետք է դիտարկել երեք հարթությունում՝ իրավական, քաղաքական և բարոյական, նախ խնդրի իրավական կողմի մասին։ Ընտրվելու իրավունքը այսպես կոչված պասիվ ընտրական իրավունքի իրագործումն է։ Պասիվ ընտրական իրավունքի իրագործումը չի կարող ավելի լայն լինի սուբյեկտների շրջանակի առումով, քան ակտիվ ընտրական իրավունքի իրականացումը։ Այսինքն, եթե մենք Հայաստանի Հանրապետության քաղաքացուն տալիս ենք ընտրվելու իրավունք, վերջինս պետք է ստանա նաև ընտրելու իրավունք։ Անարդար եւ անարդյունավետ կլինի, որպեսզի անձը, որը ունի ընտրվելու իրավունք, չկարողանա քվեարկել։ Բայց եթե մենք վերապահում ենք նման իրավունք, ընտրվելու իրավունք Հայաստանի Հանրապետության քաղաքացուն, նշանակում է, որ մենք այդ իրավունքը վերապահում ենք նաև ընտրելու առումով Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին։ Հետևաբար ստացվում է, որ ամբողջ Հայաստանի Հանրապետությունը, Հայաստանի Հանրապետության քաղաքացիները կարող են քվեարկել արցախյան ընտրություններին։ Սա իրական տեսանկյունից խնդրահարույց դրույթ է, որովհետև դժվար թե հանդուրժելի լինի այն իրավիճակը, որ Արցախի բնակչությունը թվով գերազանցող Հայաստանի Հանրապետության քաղաքացիները կանխորոշեն կամ որոշեն, թե ինչ իշխանություն պետք է լինի Արցախի Հանրապետությունում։ Մեկ։ Երկրորդը՝ նախատեսել եւ բավարարել միայն
պասիվ ընտրական իրավունքով նշանակում է, որ ընդհանրապես իրավագիտության դեմ ինչ որ արշավ սկսել, որովհետև պատկերացեք նույնիսկ այդ թեկնածուն, որին ենթադրեն կա վերապահվել է պասիվ ընտրական իրավունք, նա հնարավորություն չունենա քվեարկի իր օգտին։ Սա առնվազն իրավական տեսանկյունից անթույլատրելի է։ Քաղաքական կողմը Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքի ստվերումն է, որը դրված է ԵԱՀԿ Մինսկի խմբի հովանու ներքո ընթացող բանակցային գործընթացի հիմքում։ Մենք ամեն տեղ, ամեն վարկյան ընդգծում ենք Արցախի Հանրապետության միջազգային իրավասուբյեկտության կարևորությունը։ Արցախի Հանրապետության ձայնը պետք է լսելի լինի, Արցախի Հանրապետությունը պետք է ակտիվ մասնակցություն ունենա իր ճակատագրի ախորոշմանը։ Եվ այս տեսանկյունից իհարկե մենք պետք է ընդգծենք, առավել կարևոր դարձնենք Արցախի քաղաքացիության առկայությունը, մենք պետք է ավելի կարևորենք Արցախի որպես միջազգային իրավունքի ինքնուրույն սուբյեկտի գոյության իրավունքը, եւ չպետք է այս հակամարտությունը որևից եղանակով դիտարկվի որպես մի իրավիճակ, երբ ըստ էության մենք գործունենք Հայաստանի Հանրապետության եւ Արցախի Հանրապետության միած ինչ-որ սերտաճած մարմնի հետ, որտեղ տեղի ունենում գործընթացներ, որոնք որևից եղանակով չեն ընդգծում Արցախի Հանրապետության միջազգային իրավական կարգավիճակ, եւ սա քաղաքական առումով կարող է լրջագույն խնդիր ստեղծել բանակցային գործընթացի համար, որովհետեւ եւս մեկ անգամ առիթ կտա ոչ պատե եղանակով մեր հակառակորդներին ներկայացնելու իրավիճակը այնպես, որ մենք ըստ էության գործ ունենք ոչ թե ինքնորոշվող սուբյեկտի հետ կամ ինքնորոշված սուբյեկտի հետ, իրականում ինքնորոշված եւ չճանաչված դեռեւս չճանաչված սուբյեկտի հետ, այլ մենք գործ ունենք մի կվազիպետական միավորման հետ, որը սերտորեն սերտաճած Հայաստանի Հանրապետության հետ, ինչը իմ կարծիքով անթույլատրելի է։ Ինչ վերաբերում է բարոյական կողմին, որին ես եւս պետք է անդառնամ, ես մտածում եմ, որ այո, Արցախի Հանրապետության քաղաքացիությունը արժեք է, ինչպես եւ Հայաստանի Հանրապետության քաղաքացիությունը, եւ այո, Արցախը պետք է շնասնեն Արցախի քաղաքացիություն ունեցող անձինք, ովքեր մշտապես բնակվում են Արցախի Հանրապետությունում։ Եվ պետական կառավարման տեսանկյունից մենք պետք է հնարավորություն ընձեռենք, որպեսզի այն անձինք, ովքեր իրենց կյանքը կապել են ոչ թե խոսքերով, այլ գործով Արցախի Հանրապետության հետ, պետք է հնարավորություն ունենան ձևավորել այստեղ իշխանություն։ Ինչքանով բարոյական կլինի, օրինակ, եթե ես գամ եւ առաջադրեմ Արցախում որևիցե պաշտոնի, չնայած այն հանգամանքի, որ վերջի շրջանում ես բավականին ակտիվ այցելություններ եմ ունենում Արցախի Հանրապետություն, շատ սիրում եմ Արցախը, բայց դա չի նշանակում, որ ես կարող եմ ինձ նման իրավունք վերապահել։ Մեր խնդրանքով Վլադիմիր Վարդանյանն անդրադարձավ օրեր առաջ Սամվել Բաբայանի կատարած հայտարարությանը, որով նա սպառնացել էր իրադարձությունների իր կամեցած ուղիով չընթանալու պարագայում հազարավոր մարդկանց դուրս բերել հրապարակ եւ փողոցի ուժով իր կամքը թելադրել ազգային ժողովին։ Վլադիմիր Վարդանյանի գնահատմամբ դա հավանաբար կապված է փողոցի ճնշման միջոցով Հայաստանում տեղի ունեցած թավշյա հեղափոխության հետ։ Նրա խոսքով պետք չէ փորձել նմանակել գործընթացները, որովհետեւ իրավիճակները Հայաստանի Հանրապետությունում հեղափոխությունից առաջ եւ հիմա Արցախում լիովին տարբեր են։ Ինչ վերաբերում է հանրահավաքներ անցկացնելուն, ապա Վլադիմիր Վարդանյանի խոսքով դա մարդու սահմանադրական իրավունքն է, որը կարող է իրացվել միայն որոշակի չափանիշների պահպանման պարագայում։ Յուլիա Վանյան, այսօր։ Եթերում լուրերի թողարկումն է։ Հուլիսի 14-ին Արցախի Հանրապետության ազգային ժողովի նախագահ, Արցախ-Ֆրանսիա բարեկամության շրջանակի ղեկավար Աշոտ Ղուլյանն ազգային տոնի արդիվ շնորհավորական նամակ է ուղարկել Ֆրանսիա-Արցախ բարեկամության շրջանակի ղեկավար, Ֆրանսիայի ազգային ժողովի պատգամավոր Գիտեսիեին։ Նամակում մասնավորապես ասվում է. «Ի սրտե շնորհավորում եմ ձեզ, Ֆրանսիա-Արցախ բարեկամության շրջանակի անդամներին, Ֆրանսիայի բարեկամ ժողովրդին ազգային տոնի արդիվ. Մեծագույն արժեքներն ազգություն ունեն, դրանք բոլորինն են, բոլոր ժամանակներում եւ բոլոր աշխարհամասերում։ Այս առումով 1789 թվականի հուլիսի 14-ը Բեկումնային էր ոչ միայն Ֆրանսիայի, այլ նաեւ համաշխարհային պատմության մեջ, նոր ու բացարձակ իմաստ հաղորդելով ազատության, հավասարության եւ եղբայրության գաղափարներին։ Հենց այս արժեքների ընկալումն է, որ միավորում է մեր ժողովրդներին, ու այսօր էլ Բաստիլից հազարավոր կիլոմետրեր այս կողմ Արցախի ժողովուրդը սեփական հանձնառությամբ պահում է Եվրոպայի ազատության արևելյան դարպասը։ Մեր ժողովրդների միջև բարեկամության ամրապնդման գործում չափազանց կարևորում եմ Ֆրանսիա Արցախ եւ Արցախ Ֆրանսիա բարեկամության շրջանակների գործունեությունը եւ համոզված եմ, որ անկախ խոչընդոտներից մեզ կհաջողվի առաջ տանել մեր համատեղ օրակարգը, մասնավորապես ասված է շնորհավորական նամակում։
Պետական նախարար Գրիգորի Մարտիրոսյանը այցելել է Մարտունու շրջան, ցանոթացել պետական մի շարք ծրագրերի իրականացման ընթացքին։ Շրջենտրոնում հրավիրած խորհրդակցությանը, որին մասնակցում էին գյուղատնտեսության նախարար Ժիրայր Միրզոյանը, շրջվարչակազմի ղեկավար Արարատ Մելքումյանը, աշխատակազմի ոլորտային պատասխանատուներ, քննարկվել են հիմնականում քաղաքաշինության և գյուղատնտեսության բնագավառներին առնչվող հարցեր։ Գրիգորի Մարտիրոսյանը, խոսելով սոցիալական տարբեր խմբերի նկատմամբ պետության ունեցած պարտավորություններից, ընդգծել է բնակարան այն խնդիր ունեցող քաղաքացիների հերթացուցակները կարճ ժամանակահատվածում ճշգրտելու անհրաժեշտությունը։ Վարչակազմի ղեկավար Արարատ Մելքումյանն ի պատասխան պետնախարարի դիտարկմանը նշել է, որ վարչակազմում տեղի ունեցած բնակարանային հարցերով հանձնաժողովի հերթական նիստում առաջնահերթ է որակվել 14 բնակարանի տրամադրումը զոհված ազատամարտիկների, իսկ 3-ը առաջին կարգի հաշմանդամություն ունեցողների ընտանիքների։ Պետական նախարարը բարձրացրել է նաև կենսական նշանակության խմելու ջրի և ճանապարհների խնդիրները։ Խորհրդակցության ընթացքում Գրիգորի Մարտիրոսյանը քննարկել է նաև գյուղատնտեսական աշխատանքների ընթացքը։ Հագեցած աշխատանքային օրվա հանդիպումները նաև հողօգտագործողների հետ էր։ Բերդաշենի դաշտերում Գրիգորի Մարտիրոսյանը հանդիպել է ծխախոտի, խաղողի և նռան մշակությամբ զբաղվող մենատնտեսների հետ։ Քաշաթաղի շրջանի Սոնասար համայնքում հանդիսավորության բացվել է գիտունիկ մանկապարտեզը։ Հեռախոսակապով հաղորդում է շրջանում մեր արտասթիկային թղթակից Զորա Պրքոյանը։ Նախնական տվյալներով սեպտեմբերի 1-ին մոտ 20 երեխա կաճախի մանկապարտեզ։ Մանկապարտեզ կաճախեն նաև Արևան Մշենիի և Օչանցի գյուղական համայնքների երեխաները։ Նախակրթարանը և մոտը գործող նորակառույց խաղահրապարակը տարբեր խաղալիք սարքավորումներով համայնքին նվիրեցին 4 կազմակերպություններ։ Իմ քայլը բարեգործական հիմնադրամը, ԱՍ կազմակերպությունը, Foxon Children Now բարեգործական կազմակերպությունը և Արցախյան Հանրապետության ազատ այրենի կուսակցությունը։ Շրջվարչակազմի ղեկավարի տեղակալ Մարինե Պետոյանը, շնորհավորելով մանկապարտեզի պաշտպան արթիվ, շնորհակալություն հայտնել բարերարներին և շրջվարչակազմի ղեկավարի կողմից շնորհակալագրեր հանձնել բարեգործական կառույցների ղեկավարներին։ Շնորհակալություն հայտնել բոլոր քաշաթաղցիներին, որ բնակվելով ազատագրված և վերստին հայացած մեր պատմական հայրենիքում իրենց ներդրում ունեն հայրենիքի զորացման գործում։ Շնորհակալական խոսքում դպրոցի տնօրեն Արտյոմ Ղազարյանը վստահեցրել, այսուհետ առավել պարտավորված են աշխատելու։ Բնակում ենք լրատվությունը։ Մոնտենեգրոյի Հերցեգնովի քաղաքում կայացած միջազգային ժողովրդական երկու պարի փառատոնի ժամանակ հայկական Կովկաս պարային համույթի ելույթն ադրբեջանական և թուրքական դրոշներով որոշ մարդիկ փորձել են ձախողել։ Այս մասին Facebook սոցիալական ցանցի իր էջում գրել է օգտատերերից Լիաննա Պողոսյանը ու մամուսինը Արմեն Հակոբյանը, Կովկաս համույթի ղեկավարն է։ Հայաստանի ելույթից անմիջապես առաջ վարկյանների ընթացքում հանդիսատեսի շարքերում հայտնվեցին բազմաթիվ ադրբեջանական և թուրքական դրոշներով թափթփուկներ, ովքեր փորձում էին ձախողել համույթի ելույթը գոռալով, որ Քոչարին հայկական պարտ չէ։ Իրավիճակը գնալով ավելի երթեժանում և երեխաների անվտանգությունը սպառնալիքի տակ էր։ Ոստիկանություն են կանչել ակտիվիստների մի մասը, բերման է ենթարկվել, մնացածը փախուստի են դիմել, գրել է Լիաննա Պողոսյանը։ Ադրբեջանի իշխանությունները բացահայտ ֆաշիզմ են քարոզում և ՅՈՒՆԵՍԿՕ-ի համար խայտառակություն է այնտեղ միջոցառումներ կազմակերպելը։ Այս մասին ասել է Ադրբեջանի հայերի ասամբլեայի հասարակական կազմակերպության նախագահ Գրիգորի Այվազյանը։ Նա նշել է ֆաշիզմի քարոզչության բազմաթիվ փաստեր Նախիջևանում հայկական խաչքարերի ոչնչացումից մինչև Ռամիլ Սաֆարովի հերոսականացում։ Այժմ արտակարգ իրավիճակների պետական ծառայության անցած շաբաթվա օպերատիվ ամփոփագիրը այն ներկայացնում է ծառայության տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի բաժնի աշխատող Սոֆիա Հարությունյանը։ Հուլիսի 8-ից 15-ը արտակարգ իրավիճակների պետական ծառայության ճգնաժամային կառավարման կենտրոնում ստացվել է ընդհանուր թվով 1121 ահազանգ։ Գրանցվել են տարերային բնական բնույթի 54, տեխնածին բնույթի 21 արտակարգ դեպք։ Ճգնաժամային կառավարման կենտրոնում նշված ժամանակակատվածում գրանցվել է սոցիալ-կենցաղային բնույթի 49 արտակարգ դեպք, այդ թվում դռան բացում 11, վերելակի բացում 7, հիվանդի տեղափոխում 7 դեպք։ Հուլիսի 9-ին ժամը 15:00-ին մայրաքաղաքում սկսվել է հորդառատ անձրև ուժեղ քամու ուղեկցությամբ։ Բնակիչ
Ուսուցիչներից ստացվել է բազմաթիվ ահազանգեր, որոնց օպերատիվ արձագանքել են արտակարգ իրավիճակների պետական ծառայության արագ արձագանքման հատուկ ստորաբաժանման փրկարարները, ինչպես նաև փրկարար ուժերի վարչության հրշեջ փրկարարները։ Անձրևի և Քամու հետևանքով Ստեփանակերտում տապալվել են ծառեր, փլվել պատշգամբ, ջրողողվել են նկուղային հարկեր, բոկվել էլեկտրալարեր, տուժածներ չկան։ Արտակարգ իրավիճակների պետական ծառայության սակրավորական խմբի կողմից ականների և չպայթած այլ զենք զինամթերքի հայտնաբերման 9 դեպք է գրանցվել։ Նշված դեպքերում իրականացվել է համապատասխան օգնություն և հայտնաբերված գտածոները ոչնչացվել են։ Եղանակի մասին, ինչպես հաղորդել են Արցախի հիդրոթերապևտաբանական ծառայությունից, հանրապետության տարածքում վաղը սպասվում է փոփոխական ամպամածություն, առանց ձեղումների եղանակ, վարկյանում 3-ից 8 մետր արագությամբ հարավարեմտյան քամի, օդի ջերմաստիճանը գիշերը 17-ից 22, ցերեկը 26-ից 31 աստիճան տաքություն։